Հարգելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ, շատ կարևոր հարց ենք մենք քննարկում և կարծում եմ, որ յուրաքանչյուր հարց քննարկվող այս նիստերի ընթացքում պետք է լինի համահունչ այն իրավիճակին, որ գոյություն ունի Հայաստանի Հանրապետությունում և Արցախի Հանրապետությունում և նրանց շուրջը, այսինքն ստեղծված բարդ ռազմաքաղաքական իրավիճակի համահունչ եւ այն սպառնալիքների, որոնք որ այսօր գոյություն ունեն եւ Հայաստանում եւ նրա շուրջը եւ ներսում։ Ամենակարևոր խնդիրներից մեկը, որ պատերազմից հետո եւ միջ պատերազմը առաջացել է, դա մեր հասարակության պարակտումն է եւ հասարակության պարակտելու, բաժանելու մասերի գործունեության մեջ շատ մեծ դերակատարություն ունի այսօրվա քաղաքական իշխանությունը։ Ես չեմ անդրադառնա այն խոսույթին, որ օգտագործվել է այս ժամանակահատվածում, օգտագործվել է պատերազմից առաջ և նաև պատերազմի ընթացքում, պատերազմից հետո, բայց կանդրադառնամ նրան, որ միասնականության գաղափարը, որ մեր ամբողջ պատմության ընթացքում մեզ ուղեկցել է, այսինքն վտանգի պահին մենք եղել ենք միասնական, այս վերջին տարիների ընթացքում քայքայվել է եւ դա չի երևացել նաեւ պատերազմի ընթացքում, եւ պատերազմի ընթացքում այսօրվա քաղաքական իշխանությունը չկարողացավ համախմբել մեր ժողովրդին մեր համար հայրենական պատերազմի ուղված Արցախի եւ Հայաստանի դեմ, եւ դրա հակառակը այն հանցագործությունը, որ իրականացրեց Ադրբեջանը Թուրքիայի հետ միասին իրենք հայտարարեցին հայրենական պատերազմ եւ մղելով նրա, որ այսօր վտանգի տակ է եւ անորոշված է Արցախի ժողովրդի իր տարածքում ապրելու ամենամեծ իր իրավունքը։ Եվ այս առումով կարծում եմ, որ այն հարցի շուրջը, որ մենք այսօր խոսում ենք, հասարակությանը համախմբելու, հասարակության մեջ այն իրականությունը, որ այսօր գոյություն ունի, փառատելու համապատասխան աշխատանք պետք է իրականացնի։ Ըստ էության, այսօրվա իրավիճակը պարակտման տեսանկյունից ես կարող եմ բնութագրել 3 բառով։ Առաջինը հատվածականացում, մասնատում, երկրորդը որակազրկում, այն կարևոր արժեքների, որ մենք ձեռք ենք բերել 30 տարիների ընթացքում, իսկ ոչ ոք չի ասում, որ այդ 30 տարիների ընթացքում չեն եղել բազմաթիվ թերություններ եւ այդ թերությունները կամ վերացվել են կամ փոխանցվել են եւ այսօր էլ դրանք ավելի արագ տեմպերով բազմապատկվում են, որովհետեւ երրորդ հանգամանքը դա պետական ամբողջ ռեսուրսի, պետականության ուժային բոլոր կառույցների եւ նաեւ բյուջետային բոլոր հատկացումների ուղղությունն է այդ մասնատումը եւ որակազրկումը շարունակական դարձնելու համար։ Խոսում ենք լրատվական դաշտի մասին, կարծում եմ, որ բոլորիս ցանկությունն էլ այն է, որ մենք ունենանք ծրագրավորված գործունեություն, բոլոր այն թերությունները, որոնք որ կան լրատվական դաշտում, վերացնելու եւ բոլոր այն դրական կողմերը, որոնք որ կան, այդ դրական կողմերը նաև դրանց վրա հենվելու որպես ֆունդամենտ եւ զարգացնելու համար։ Բայց լսումների ժամանակ մենք ծրագրավորված պատասխաններ չունեցանք։ Գիտեք, խոսելով իրադրության մասին, քանի որ նաև իմ մասին խոսք եղավ, նախ ես ասեմ, երկար տարիներ աշխատելով, ծառայելով մեր զինված ուժերին, լրատվամիջոցների հետ ես գործել եմ այսպես, ես պատասխանատու եմ դժվար ժամանակահատվածի համար, իմ հետ այդ սկզբունքով աշխատեք, այսինքն իմ համար բոլորը հավասար են, եւ եթե չկա երկրորդ կարծիք, ապա ինչից ընտրել լավագույնը, այսինքն միշտ մենք լսել ենք երկրորդ կարծիքի մասին։ Ես ծառայել եմ Հայաստանի Հանրապետությանը եւ Արցախին, չեմ ծառայել անձերի, բայց միևնույն ժամանակ ես հպարտ եմ, որ
այս 30 տարիների ընթացքում ձերք են բերել հանրապետության 3 նախագահներ, որոնց հետ միշտ ամիջական կապի մեջ եմ եղել։ Ունեցել եմ, ասենք, տարաձայնություններ, տարակարծություններ, իհարկե, բայց ելնելով իմ պաշտոնից ես դա հրապարակային չեմ ասել։ Հրապարակային ասել եմ այն ժամանակ, երբ որ 2016-17 թվականներին փորձել եմ քաղաքական գործունեությամբ զբաղվել եւ այդ ժամանակվանից հետո էլ ես իմ հարաբերությունները հանրապետության նախագահների հետ չեմ կորցրել, ամիջական շփման մեջ եմ գտնվում։ Ինչու մենք հայտնվեցինք ընդդիմադիր դաշտում, որովհետեւ իրավիճակը հարգելի գործընկերներ, այլ է հիմա, իրավիճակը այլ է, պատերազմից հետո, այն ժամանակ պատերազմ չկար, կարելի էր վիճել, կարելի էր տեսակետներ արտահայտել, կարելի էր մտածել ապագայի մասին, բայց իրավիճակը այլ է, իրավիճակը թույլ տվեց, որպեսզի մենք ձևավորենք դաշինք եւ այդ դաշինքը պայքարում է այն բոլոր բացասական երևույթների համար, որ մեր հայրենիքը տանում են դեպի այսպես որակազրկման շարունակականություն։ Չեմ ասում, որ դրական ինչ-որ բաներ տեղի չի ունենում, բայց նույնիսկ այդ դրական բաները ներկայացնելու առումով դուք միշտ ապագային միտում ունեցող քաղաքական ուժ միշտ հետ եք նայում։ Փոխանակ նայենք առաջ, միշտ հետ ենք նայում։ 2018 թվականին տեղի ունեցավ իշխանափոխություն, այն ժամանակ մենք ասում էինք, որ իհարկե առաջընթացի հիմքը փոփոխություններն են, բայց այդ փոփոխությունները ինչի բերեցին։ Փոփոխությունները բերեցին հենց այդ նույն որակազրկման եւ նաեւ այն բոլոր բացասական երևույթների, որոնք որ կային, այդ բացասական երևույթները բազմապատկվել են։ Պետք է ռեալ նայել իրավիճակին եւ ռեալ նայել այն իրադրությանը, որը որ այստեղ կա։ Եվ ես պարոն Մանուկյանի հանդեպ ոչինչ չունեմ, չեմ ճանաչել։ Պարոն Հակոբ Մովսեսին, այսպես ճանաչել եմ, բայց մտերիմ հարաբերություններ չեմ ունեցել, բայց ուզում եմ ձեզ ասել, որ իրենց ելույթների, մանավանդ պարոն Մանուկյանի այսպես ներկայացնելու ժամանակ, ելույթի ժամանակ ես երկու կարևոր արձանագրություն արեցի։ Գիտեք, որոշում են ընդունում այս կամ այն գործունեությամբ զբաղվել։ Այն ժամանակ, երբ որ ուսումնասիրում ես իրադրություն, ուսումնասիրում ես այն դաշտը, որտեղ որ դու պետք է աշխատես, ձեզ տրվող հարցին, դուք պատասխանում եք, որ լրատվական դաշտին չեք հետևում, նույնիսկ այն մոտավորապես մեկ ամսվա ընթացքում, որ դուք առաջադրվել եք կամ ձեզ են առաջադրել, որպեսզի դուք գաք այստեղ, ներկայանաք որպես հանձնաժողովի անդամ ապագա և ձեր ծրագրային գործունեության մասին տեղեկացնեք մեր հանրությանը։ Երկրորդը, նույնիսկ, հարգելի պարոն Մանուկյան, ձեր գործընկերոջ տված հարցին լրատվական դաշտում, որոնք են այն դրական կողմերը, որի վրա հենվելով դուք կարող եք ինչ-որ ծրագրային գործունեություն իրականացնել, նույնիսկ այդ հարցին դուք չպատասխանեցիք, են անելու և անպայման անդրադարձակ նաև փողին։ Ես գտնում եմ, որ մեր լրատվական դաշտում այնուամենայնիվ եղել են դրական պահեր, օրինակ Հայ ասպետ, հայրենասիրական կազմակերպություն, հայրենասիրական այդ ծրագիրը Կարին Տոնոյանի գլխավորությամբ, որը որ ձեր ժամանակահատվածում փակվել է պատմական, պատմամշակութային, հայ աշխարհագրությանը տիրապետելու բավականին լուրջ հաղորդում էր հայրենասիրական, բայց փակվեց ձեր ժամանակ, եւ ես կուզեի, որպեսզի օրինակի համար դրան անդրադառնա, կամ Զինուշ ծրագրին, որը որ այսօր բավականին լուրջ աշխատանք պետք է կատարի մեր բանակի եւ մեր ժողովրդի հոգեբանական աստիճանը բարձրացնելու համար։ Խնդրեի, որպեսզի ձեր վերջին խոսքում անդրադառնայիք այդ հարցերին, ինչպես ապագային չի նայում ձեր սատարող քաղաքական ուժը, այնպես էլ ապագային չնայելով ձեր ծրագրային դրույթների վրա դուք ուշադրություն չդարձրեցիք։ Ուզում եմ հետևյալը նաև ասել, որ մեր քաղաքական ուժը, մեր դաշինքը վճռական է իր գործունեության մեջ, եւ մեր քաղաքական յուրաքանչյուր դաշինքի յուրաքանչյուր քաղաքական ուժի, մանավանդ հայ հեղափոխական դաշնակցության համար մեծագույն հարգանք ունեմ ես, որքան էլ որ դուք փորձեք անդրադառնալ, չգիտեմ, սկսեք
նախնադարյան համայնական կարգերից միջև հիմա, այն ամենայնիվ ես գտնում եմ, որ հարգելի գործընկերներ, առաջ նայեք, հայ հեղափոխական դաշնակցությունը այն ազգային ուժերից մեկն է, որի հիմքում ընկած է եղել պետականաշինությունը։ Շնորհակալություն։